Հովհաննես Թումանյան Փարվանամ Բարձրագահ աբուլն ու մթին սարեր, մեջք-մեջքի տված կանգնել վեհապար, իրենց ուսերին ջավախքից էլ վեր, բռնած պահում են մի ուրիշ աշխար։ Ասում են, ընտեղ արծվի նման, ծիծղուն կապուտակ երկնքի ծոցում նստում էր այն սեկ սարերի արքան իրեն Փարվանա ճերմակ ամրոցում։ Փարվանա արքան մի աղջիկ ուներ, ու ոչ մի որսկան դեռ իրեն օրում, այնքան գեղեցիկ եղնիկ չէր տեսել իր որսն անելիս մթին սարերում։ Աշխույժ մանկությամբ զարդարում էր նա ծերության օրերն ու սարերն իր հոր, ու ապրում էր ծեր արքան Փարվանա իրեն ընկնքուշ ծաղկով բախտավոր։ Մեծ բախտը, սակայն, առջևն էր դեռ։ Եկավ, հեն օրն էլ հասավ երջանիկ, ուղերկեց արքան ուրախ դեսպաններ ամեն մի ամրոց, ամեն արքունիկ, որտեղ է ասավ, էն քաջը, թե կա։ Իմ չնաշխարիկ դստերն արժանի, թող առնի իր ձին, իր զենքն ու զրա, գա ցույց տա իրեն, իր բախտը տանի։ Հագած կապած զենք ու զրա, ձիան քեցած ամեհի, ահա եկել հավաքվել են կտրիչները Կովկասի, ծեր Փարվանա թագավորի ապարանքի հանդիման կազմ ու պատրաստ սպասում են մոտիկ ժամին մրցության։ Սպասում է ողջ աշխարհքը, եկած գիտված Փարվանա, թե որ կտրիչն արդյոք պիտի այն սիրունին տիրանա։ Հնչեց փողը, ահա փունչ-փունչ դրանիկներ, նաժիշտներ, ահա աղջիկն իր նազելի ու թագավորն ալեհեր, հայրը ինչպես մռայլ մի ամպ, աղջիկն անուշ մի լուսին, ամպ ու լուսին իրար փարված դուրս են գալի միասին։ Հառաչում է ողջ աշխարհքը, կտրիչները քարացած երազների մեջ են ընկնում, էս աշխարհքից վերացած։ Նայիր, դստրիկ, իշխանազուն ես քաջերին լայնալանչ, այժմ պիտի հանդես դուրս գան, պայքար մտնեն քո առաջ։ Մեկ իրեն ուժը ցույց տա, մյուսը շնորքն իր բասկի, որը ճարպիկ ձիարշավը, որն էլ թափը իր վասքի։ Իսկ երբ կռիվն առնի դաթար, հայտնի լինին քաջն ու վատ, ու երբ անցնեն մեր առջևից կտրիչները պայազատ, ընտրիշ, զարկիր ձերքիդ խնձորն անհախտներից անհախտին, որ ողջ աշխարհ մայիլ մնա անզուգական քո բախտին։ Ասավ արքան, ձերքը ձգեց, նշան տվեց պայքարին, այնինչ աղջիկն առաջ եկավ, կարմիր խնձորն իր ձեռին։ Գուցե, հայրիկ, տկար լավին հաղթի մի վեստ մարդի, բայց չի կարող լինել երբեք նա սիրելին իմ սրտի։ Էյ, Փարվանա չքնաղ փերի, ի՞նչն է հավանքո սրտին, խռնվում են կտրիչները խնդրում կրկին ու կրկին։ Գանձ ես ուզում, ոսկի, արծաթ, անգին քարեր ու գոհար, աստղ ես ուզում, մենք երկնքից վեր կբերենք քեզ համար։ Ինչի՞ս եմ պետք ոսկին, արծաթ և կամ աստղը երկնքի, ոչ էլ գոհար եմ պահանջում սերընկերից իմ կյանքի։ Ես նրանից հուր եմ ուզում, անշեչ հուրը սրբազան, ով կբերի անշեչ հուրը, նա է ընտրած իմ փեսան։ Ասավ աղջիկ, նիրար անցան կտրիչները քաջարի, ձյան քեցած թռան հապճեպ դեպի չորս կողմն աշխարի, թռան շուտով գտնեն բերեն անշեչ հուր աղջկան, բայց տարիք են գալիս, գնում, նրանք չկան ու չկան։ Հայրիկ, ինչու ետ չդարձան են քաջերը սիրատենչ, միթե հայրիկ ինձ մոռացան, էլ չեն բերիլ հուրն անշեչ։ Ոչ, իմ դստրիկ, կգան անշուշտ ու կբերեն ես տարի, կռիվներով արյուն ռուշտ լիքն է ճամփեն քաջերի, ով իմանա պետք է անցնեն մութ աշխարհքից, սև ջրից, ով իմանա պետք է փախցնեն յոթ գլխանի դևերից։ Անց է կենում դարձյալ տարին, նայում է կույսն ամեն օր։ Ուր է, հայրիկ, երբ կգանա,
սարիս թրած ձիավոր։ Միշտ երազում ես տեսնում եմ են հերոսին ապագա, ուր կարոտով թրած իմ դեմ, լուսանում է ու չկա։ Կգա դստրիկ իմ թանկագին, հեշտ չի բերվում հուրնան շեչ, շատ շատ անգամ բերող հոգին ինքն էրվում նրա մեջ։ Անց է կենում դարձյալ տարին, նայում է կույսն ամեն օր, ոչ մի սարից, ոչ մի ճամփում, չի երևում ձիավոր։ Հայրիկ, հայրիկ, միթե չկա ես աշխարհքում անշեչ հուր, թարամում ես իրտս ահա, պաղ ես կյանքն ու տխուր։ Էլ չի խոսում, մռայլ դրտում լուր է արքան ալևոր, սև-սև ցավերն իրեն սրտում միտք է անում գլխակոր։ Եսպես անցան շատ տարիներ, տխուր աղջիկն արքայի նայեց, նայեց սարերն ի վեր, ճամփաներին ամայի, հույսը հատավ ու լաց եղավ։ Ենքան արավ լացուկոց, որ լիճ կտրեց արտասուքը, ծածկեց քաղաքն ու ամրոց, ծածկեց կորան ինքն էլ հետը։ Այժմ ընտեղ տրտմաշուկ խոր փարվանա լիճն է ծփում հստակ, ինչպես արտասուք, ու են վճիտ ջրերի տակ ցույց են տալի մինչ էսօր ծեր արքայի ճերմակ ամրոցն ու շենքերը փառավոր։ Ասում են, են թիթեռները, որ գիշերվա խավարում, որտեղ կրակ, որտեղ ճրակ, որտեղ լույս է հենց վառվում, հավաքվում են, շուրջը պատում, մեջն են ընկնում խելագար, ասում են, թե են փարվանա ջահիլներն են սիրավար, շտապելուս թև են առել, դարձել թեթև թիթեռներ, ու տակավին հուր տեսնելիս մեջն են ընկնում անհամբեր, ջանք է անում ամեն մինը, շուտով տանի, տիրանա, ու այրվում են, այրվում անվերջ կտրիչները փարվանա։ Կարդաց Էլֆիկ Զոհրաբյանը, հատուկ գրքասեր կայքի համար։